Ադրբեջանը տարածաշրջանի անվտանգության միակ սпарնալիկն է, այսպես է մտածում Վաշինգտոնում, Մոսկվայում, Բրյուսելում ու նաև Անկարայում, ասում է քաղաքագետ Ռիչարդ Կիրակոսյանը։ Քլինտոնի Թուրքիայի ժամանակ կողմերը համաձայնեցին, որ Ադրբեջանից վտանգ կա եւ որ իրենք անհանգստացած են ադրբեջանցիների դիվերսիոն հարձակումներից։ Թուրքիան չի ուզում Ադրբեջանի սանզազերծ պատերազմը։ Թուրքիան այլևս Ադրբեջանի գլխավոր ռազմական գործընկեր է։ Դադաթարի ռեժիմի վերջին խախտումներով Ադրբեջանը ցույց տվեց, որ պատրաստվում է պատերազմի 2014 թվականին կարծում եք քաղաքագետը։ Ես չեմ կարծում, որ դա նրանց կհաջողվի։ Ինչու 2014-ին։ Երեք պատճառ կա։ Գլրանա Զինադաթարի 20 տարին Ադրբեջանումս քսկսեն սպառվել նավթային ռեսուրսները եւ Սոչում օլիմպիական խաղեր կլինեն, ինչը կշեղի <y> Ռուսաստանի ուշադրությունը դա ճանային այս իրավիճակում միացյալ նահանգները շարունակում է ջանքերը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ Քլինտոնի ու ամերիկյան կառավարության ուղերձը հստակ էր բոլորը սպասում են Թուրքիայի գործողություններին ըստեյության այս իմաստով Քլինտոնի տեսակետը նույնն է ինչ նախկինում Մուսի 26-ին Ստամբուլում Սեվտովյան համագործակցության համաժողովն է։ Հրավիրված է նաև Հայաստանի արտգործնախարարը։ Սեվտովյան հարթակում շփվել է Կիրակոսյանի գնահատմամբ ծույցը տալիս որ հայ-թուրքական ոչ պաշտոնական հարաբերություններ կան։ Նման հավակները հավերյալ ճնշում են Թուրքիայի վրա դրանք պաշտոնական դարձնելու համար։ Իդեպ քաղաքագետը կարծում է, որ հայ-թուրքական հարաբերությունների հաստատման ամերիկյան զգտումն ուղղված է Ռուսաստանի դեմ։ Հայաստանում արևմտյան ազդեցություն ուժեղացնելու համար, սակայն պաշտոնական Երևանի ռազմավարությունն ավելի խելացի է, ասում է Գիրակոսյանը։ Հայաստանը արևմուտքի հետ համագործակցելով պահպանում է ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Արկադ գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամ լրատվական։